Պանոհանյան դուք ասացիք որ այսօրվա սահմանին ստեղծված այդ իրավիճակին հայաստանի իշխանությունը համարժեք քայլեր չի իրականացնում Փաշինյանն այսօր էլ Կառավարության նիստում վերահաստատել է որ շարժերը հակառակորդի ուժերի շարանակվում են հայաստանի սահմանի երկայնքով ինչ է կակնկալում այսինքն ինչ պետք է անեն ներ այսօր հենց այսpaid իշխանությունը որ չի անում երեք Փաշինյանն ասած դե այնի ճանում են ազգային ազգային ժողովի ամբիոնից հնարավոր չէ ներկայացնել փորձում ենք դիվանագիտական ճանապարով կանխել պատերազմը։ Ինչ պետք է արվի, որ շիա ծառայականություն, ցանկացած গেরատեսչություն եւ ըndւորում նաեւ ցանկացած պետություն պետք է իր գործունեության ընթացքում շեշտադրումներ կատարի հակմասի եւ բաց մասի գախնիկների եւ այն ամենի մասին, ինչը ինքը պետք է ներկայացնի հանրությանը, որովհետեւ հանրության մտավախությունները ըստեյության պետք է պատրաստի հենց ինքը առաջին հերթին իշխանությունը։ Եթե իրենք ասում են, որ Ազգային ժողովի ամբյունից դրա մասին չի կարելի խոսել, նրանք առնվազն չեն դիտաբետում այն գործառույթներին եւ չեն դիտաբետում այն մեթոդաբանությանը, որ իրենք պետք է աշխատեն հանրության հետ։ Երեկվա մամուլո ասուլի երեկվա հարց ու պատասխանից մենք ունենք այնքան կան եզրակացություն, որ հայտնի խոսքեր կան, ով ուզում է աշխատել, միջոցներ է ձեռնարկում, ով չի ուզում աշխատել, պատճառներ է հորինում այսինքն ինքը արթարացնում է, փորձում է, է արթարացնել ոչ միայն իրեն իր թիմալին, ինքը փորձում է արթարացնել նաև Ալիևին, փորձում է արթարացնել նաև Հակառակորդին, որովհետև իր պատասխանների մեջ մենք չի լսեցինք որևից է մի բան, ինչի մասին իրենք փորձում են ձեռնարկել։ Ինչ պետք է անի Հայաստանի հանրապետության իշխանությունները։ Նախ պետք է հստակ գնահատական տա, որովհետև լուրջ տեղեկատվության, ուժային կառույցների, պաշտպանության նախարարության հետ միասին իրենք են դիտաբետում, այդ ամենը պետք է քննարկվեն տարբեր Կարևոր օղակներում գլխավոր շտաբում, Պաշտպանության նախարարությունում, ի վերջո նաև անվտանգության խորհրդում եւ դրանից ելնելով միջոցներ ձեռնարկվում, այն որ ես ասում եմ համահունց են գործում, դա երևում է նաեւ մեր հանրապետության ներսում։ Փոխանակ առաջի գիծը իրենք կահավորեն, ինժիներական, շինարարական ամբողջ ներուժը օգտագործեն ը պաշտպանություն ամրապնդելու իրենք այդ ամբողջ ներուժը օգտագործում են օրինակ ասֆալտներ ասֆալտային ճանապարհներ կառուցելով եւ ասելով որ քանի որ ասֆալտներում արագությունը բարձր է դրա համար ճանապարհ տրանսպորտային պատահարներ են լինում ուր է այն ուրճացված ոստիկանությունը փոխանակ բանակը արակ համալրեն եւ բանակի հնարավորությունները բարձրացնեն իրենք միջև վերջին այսպես կարելի ասել մմ վերջին հնարավորությունը իրենք հանդերձավորում են ռոստիկանությունը տարբեր բերետավորների ձևավորում այնինչ այդ ամենը իրենք պետք է անեն առաջի առաջի գծում այսինքն հանրապետության ամբողջ ներուժը պետք է օգտագործվի պաշտպանական կարողությունները հզորացնելու համար այսինքն առաջինը բանակը համալրվի անզնակազմով սպառազինությամբ եւ ռազմական տեխնիկայով ուսումնական լուրջ ցործ ընդած պետք է իրականացվի ուսումնական ցործ ընդած պետք է իրականացվի զորավարժություններ ընդ որում զորավարժություններ ոչ միայն Հայաստանում այլ նաեւ մեր գործընկեր երկրների հետ միասին եւ նաեւ պետք է միշտ գտնվել ճահմանում ժողովրդի հետ միասին որովհետեւ այդ սադրանքները ճահմաններում են տեղի ունենում որովհзի ժողովրդը ճահմանում ապրող մեր հայ ազգամանապահները, որովհետեւ իմանան, որ իրենք պաշտպանված են։ Սա աննրաժեշտ ամենակարևոր քայլերն են եւ դրա մասին իրենք պետք է հանրությանը տեղեկացնեն։ Գույությունը նին նորից եմ կրկնում, բացماس, որը որ պետք է փարատի մեր հանրության մտավախությունը։ Իսկ ինչ վերաբերում է լարվածությանը, ապա յուրաքանչյուր հանգամանք, որը որ, -որ հակառակորդի հետ է վերաբերում, հրետորաբանություն զորքերի շարժ, զորավարժություններ, սպառազինության եւ ռազմական տեխնիկայի համալրում եւ այլ գործոններ Գαλλիսեն այն եզրակացության, որ իրենք իրենց արձակողական հնարավորությունները, կարողությունները զարգացնում են, ավելացնում են, իսկ դա կարող է բերել նրան, որ մի օր բախում անպայման լինելու է։ Ես չեմ ուզում մեր ժողովրդին վախեցնել, այնթակառակը մեր ամբողջ գործունեությունը, եթե դուք նկատել եք, ընդդիմության սուղած է նրան, որเปզի մենք մեր պայքարի դեմադրության ոգին զարգացնենք։